Ասում են, ամեն աշխատանքի մեջ կարևորը պրոֆեսիոնալիզմն է։ Եվ պատահական չէ, որ հերոստանվագ հաղորդման ամբողջ ընթացքում մեզ հետ էին արցախցի նվիրյալ երաժիշներ, արցախի վաստակավոր գործիչ, կոմպոզիտոր, դաշնակահար Սիմոն Սարգսյանն ու հարվածային գործիքների կատարող Դավիթ Միրզոյանը։ Առաջի հարցը նրա մեջ է կայանում, որ ում պիտի նվագակցես, դա պետք է լինի պրոֆեսիոնալ։ Զանգում է հենց երաժիշտին, առաջարկում է նախ եւ առաջ, որ սենց բանա, կարողա ցանկություն լինի, պահանջներն էլ եմ ասում, ներկայացնում, ու համաձայնում են։ Դժվար ինձ համար այդ համաձայնվելն է, հենց որ համաձայնում է, արդեն սենց կատակերպով ասեմ, նա չնայած է օպերացիա պլան Բ։